Ne zil çatları? Askolka, askolka. Տեսանյութում մի պահ երևացող անձնավորությունը Դավիթ Բեկի բնակիչ Գայանե Գևորքյանն է։ Թշնամու կրակից վիրավորվել է։ Շտապ օգնություն զանգին, միջև 10-15 րոպե շտապ օգնությունը եկավ, տեղափոխեցին։ Ես էլ գնացի Բուժկետ, ինձ առաջին օգնությունը ցույց տվին, հետո Իրիկնադեմին հարևանի մեքենայով գնաց եկա հիվանդանոց։ Բժիշկ Ասատուր Ասատրյանի խոսքով Գայանեն ձախած դրիվերի 7-րդականի ականապայթյունային բեկորային վնասվածք է ստացել։ Կատարվել է վերքի առաջնային վիրաբուժական մշակում ու ընդունվել է ստացիոնար բուժման։ Բեկորի դիրքը նենց է, որ նա չի հանվելու, համենալու է անդե։ Վիրահատության կարիք չկա։ Գայանեն սարսուռով հիշում է դեպքը ու պատմում։ Երբ թշնամին օրեր առաջ հրետակոծեց իրենց տունը, ստիպված եղան մի քանի օրով դուրս գալ գյուղից, բայց որոշ իրեր վերցնելու համար կրկին հետ եկան, դարձյալ կրակեցին, այս անգամ անդառնալի կորուստ ունեցան։ Քրոջ ամուսինը, Կապանի բնակիչ Դավիթ Հովանիսյանը տեղում մահացավ։ Հավաքվել ենք, դռները փակել ենք, դուրս եկել, հենց դուրս եկել մեր տան վերևին, մեր տնից մի 4-5 մետր վերև, մեկ էլ պայթյուններ լսվեց, դե չեմ տեսել թխվելը, հենց սենց տեսա մի անգամից հայելիները բանը ոնց որ կարկ ու տա գալիս մեքենայի վրա, տենց մեկ էլ կանչի Դավիթ, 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 զեն չհանեց, ասեմ իչն եմ տեսնեմ են կողմով, են էլ իչել եմ եկել եմ դռնով նայել, տեսել էլ չկա Դավիթը, վզից էր տենց կտրված, չեմ կարող էլի ասեմ, աչքիս առաջ չի եռան, չեմ կարող, դա շատ վատ այդ դմբոցը, եթե այդ մեքենային, որ այդ բաները հարված ու մեր դրանք, մինչև հիմա ես գիշերը համարյա չեմ քնել, նստած լացում էի, որ մենք գնացել են գյուղ, բան հանդարտ էր, տենց գրակոսներ չկար, հենց որ արդեն դուրս ենք եկել սկսել, ով կպատկերացնի։ Թեև այս պահին էլ շարունակվում են հրետակոծությունները, այնուհանդերձ Գայանեն և իր ընտանիքը մտադիր չեն լքել գյուղը, լիահույս են, որ շուտով ավարտվելու է այս մղձավանջը։